Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Շատ եմ ինձ վատ զգում իմ ընկերների համար, նաև, որ այսքան ժամանակ Շուշիի օպերացիայի մասին բոլորը խոսում են, բոլորը դոշին են խփում, որ մենք, բայց վերջի հաշվով այդ Շուշիի օպերացիային ավիացիան պատրաստվել է մոտավորապես մի երկու ամիս։ Այն ժամանակ ասում են Շուշիի օպերացիան կախված է, թե ավիացիան ոնց կհասցնի այդ ամեն ինչը, դրանից է կախված, երբ կլինի օպերացիան, բայց այսօրվա օրոք կամ երեկվա օրոք ոչ մենք դրա մասին չի խոսում, բոլորը ասում են Շուշին ազատագրել են, հաշատ լավ է կարե ազատագրել եք, բայց կես բերանել ասեք, որ այս մարդիկ են ձեզ օգնե։ Այն ժամանակ խնդիրը դրված էր նենց, որ հասցնենք մինչև մայիսի 9 տոնի արդիվ Շուշին ազատագրեն, բոլոր ջանքերը ուղված էին դրա վրա, որտեվ տեսեք այն ժամանակ Յակ 40-ները դեպի Արցախ արդեն թռիչքներ չէին իրականացնում, բայց Շուշիի օպերացիայի համար իրանք ստիպված մենք ղեկավարությունը որոշեց, որ քանի որ մենակ ուղղաթիռներով չենք հասցնելու, Յակ 40-ներն էլ ներգրավեցին այդ զինամտերք և վառելիք հասցնելու վրա, նրանք ստիպված բարձրանում են Յակ 40-ը, դա ոնց ասեմ, սոլիդ տեխնիկա է, այդպես ասեմ, ստիպված գալիս էին Ղարաբաղի Ստեփանակերտի վրա, շրջաձև իջնում էին, որտեվ չէին կարա դուրս գային Արցախի տարածքից խփվերի, դրա համար ձև ընտրեցին, կտան, ու մոտ մի ամիս, մի քիչ էլ երևի մի 40 օր իրանք էլ մասնակցեցին, որտեվ հնարավոր չէր մենակ ուղղաթիռներով այդ կամ ապահովելը։ Երկու ուղղաթիռ էր, այդ նույն երկու ուղղաթիռով մենք պետք է անցնեինք դեպի Շուշի թիկունքը, բայց քանի որ մեր վրա սկսեցին աշխատել թշնամու տեխնիկան, հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։